Ես հիմա գտնվում եմ Ինդոնեզիայի մայրաքաղաք Ջակարտա քաղաքում, որտեղ էլ անպայման ուզում եմ համտեսեմ տեղի փողոցում պատրաստվող որևէ մի կերակուր, այսինքն արագ պատրաստվող կերակուր, սակայն միայնակ այդ ամենը անել չեմ ցանկանում, ուստի ինձ տեղացիներից մեկը արդեն սպասում է։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Մերսի, դուք լավ եք։ Շատ լավ, մերսի։ Կասեք նախ Ջակարտա քաղաքի որ հատվածում ենք գտնվում, հիմա մենք կենտրոնում ենք թե ոչ։ Մենք հիմա քաղաքի կենտրոնում ենք եւ հենց այստեղ են գտնվում փողոցային սննդի լավագույն կետերը, լավագույն արագ սնունդը, որ կարելի է ստանալ Ջակարտայում, հենց այստեղ է։ Եթե ուզում ես հիմա ինքդ էլ կփորձես եւ կհամոզվես։ Այո, իհարկե, գնանք այն կողմ, հատուկ դրա համար եմ ձեզ հետ հանդիպել, ինձ կասեք, այստեղ բնակիչները հիմնական սիրում են դրսում սնվել թե տանը։ Դրսում սնվել սիրում են մեզ մոտ ընկերների հետ։ Դրսում բոլորն էլ սիրում են սնվել։ Ուտել կետոպրակ։ Ինչպես է անվանվում ուտելիքը, նորից կասեք։ Կետոպրակ։ Կտոպրա։ Տես, այնտեղ գրված է կետոպրակ։ Կետոպրակ, հա, հասկացա։ Սա ամենատարածված եւ սիրված փողոցային կերակուրն է։ Ուզես փորձել։ Այո, իհարկե։ Կետոպրակ այդպես է անվանվում այն ճաշատեսակը, որը պատրաստում են փողոցում, որն է հենց հիմա կփորձեմ։ Գնանք մեր։ Այո, համեցեք։ Կետոպրակը ինդոնեզական ճաշատեսակ է, որը շատ սիրված է ինչպես տեղացիների, այնպես էլ զբոսաշրջիկների կողմից։ Այն իրենից ներկայացնում է տապակած տոֆուի եւ բրնձի լապշայի խառնուրդ, որին ավելացնում են ծլած սոյա, բրնձե բրիկետներ եւ տարբեր բանջարեղեններ ըստ ցանկության։ Իսկ վերջում համեմում են գետնանուշի սոուսով։ Տոֆուն սոյայից են պատրաստում։ Այն շատ նման է մեր կատնաշորին, սակայն պատրաստում են սոյայից առանց կաթի։ Սկզբից բանանի տերևների մեջ եփում են բրինձը եւ հետո կտրատում ափսեի մեջ։ Այնուհետև ավելացնում են տապակած տոֆու, հետո բրնձի լապշան։ Ամեն ինչ անում են ձեռքերով եւ անգամ ձեռնոցները այստեղ փողոցային սննդի պատրաստման ժամանակ առանձնապես տարածված չեն։ Այնուհետև ավելացնում են գետնանուշի սոուսը։ Ահա եւ վերջ։ Կետոպրակը պատրաստ է։ Իսկ հայկական սև պղպեղով այն պարզապես անկրկնելի կլինի։ Տապակելիս իսկապես ախորժալի հոտ է գալիս եւ շատ արագ ուզում ես փորձել տոֆուի փոքրիկ խորանարդները։ Վերջում խոհարարը ավելացնում է չիփսերը եւ մի քանի կաթիլ սոյայի սոուս։ Շնորհակալ եմ շատ։ Բարի ախորժակ։ Իսկ սա ինչ է, չիփսը ինչ է սա։ Բրնձից է պատրաստված թե ոչ։ Այո, բրնձից է։ Այստեղ համարյա ամեն ինչ բրնձից է։ Բրինձը տարբեր տեսակներով պատրաստված։ Փորձիր։ Նախ պետք է այս ամենն իրար խառնել, որ սոուսը հասնի բոլոր բաղադրիչներին։ Կետոպրակը բացի նրանից, որ շատ համեղ է, այն շատ տարբեր կարող է լինել, կախված պատրաստողից։ Ամեն դեպքում տապակած տոֆուի համն անկրկնելի է։ Կարելի է մի փոքր եւս պղպեղ ավելացնել, Royal Armenia-ի սև աղացած պղպեղը եկեք։ Ահա։ Ահա, նորից խառնենք։ Եվ հիմա տեսնեմ համեղ է թե ոչ։ Հավանեցիք։ Դուք եք սա ուտելու։ Այո, իհարկե, մենք էլ անգամ անտարբեր չենք կարող անցնել այս փողոցով։ Բոլորը սիրում են այստեղ սնվել։ Ահա, տեսնում ինչքան շատ մարդ է այստեղ գալիս։ Շատ համեղ է, ովքեր սիրում են կծում քաղցրի հետ կամ թթուն դառի հետ, մի խոսքով համերի միքս, ուրեմն միանշանակ սա ձեզ շատ դուր կգա։ Երբ պատրաստի վիճակում բերեցին, ինձ թվաց այդքան էլ համեղ չի լինի, բայց արի ուտես, որ բավական համեղ է, ինձ շատ դուր եկավ։ Դե ձեզ բարի ախորժակ ինձ եւս, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, ցույց տվեցիք այս ամենը։ Ուտեմ ու շարժեմ առաջ։
Ցանկանում եք հայտնվել նման ծովափնյա մի քաղաքում, ուստի ձեզ անհրաժեշտ է այցելել Մաշտոցի 45 հասցեում գտնվող իմ տուրիստական գործակալություն Վարդան Travel։ Ավիատոմսեր եւ տուր փաթեթներ մեկ բայրում։ Չեք սիրում միայնակ ճանապարհորդել, եւս խնդիր չէ, միացեք իմ հերթական խմբային ճանապարհորդություններից որևէ մեկին եւ ճանապարհորդեք ինձ հետ միասին։ Վարդան Travel։ Այստեղ Ինդոնեզիայի մայրաքաղաքում Ջակարտայում կան մասնագիտություններ, որոնք տեսնում եմ առաջին անգամ։ Դե, տեսեք ինքներդ։ Ահա երիտասարդը, ով կանգնած է փողոցի հենց մեջտեղում։ Ինչ է նա անում։ Տեսեք մեքենան, որը այն մյուս կողմից ցանկանում է շրջվել դեպի այս փողոց, նա ուղղակի կանգնացնում է հիմնական փողոցով եկող մեքենաներին, ճանապարհ տալիս շրջվողին եւ դրա համար նրանից գումար վերցնում։ Այս աշխատանքի անցնելու համար ձեզ ոչինչ հարկավոր չէ։ Միայն մեկ սուլիչ, ժպիտ եւ շատ էներգիա։ Տեսեմ ինչպես է նա կարողանում այս ամենը անել ու կփորձեմ մի քիչ էլ նրան օգնել։ Մի րոպե։ Բարև։ Hello։ Բարև։ Դժվար չի ստեղ կանգնացնել, հետևել ես ամեն ինչին։ Չէ, դժվար չէ։ Ինձ այս գործը շատ է դուր գալիս։ Մեքենան եկավ։ Բավական հետաքրքիր աշխատանք, վտանգավոր, պետք է զգուշ լինես, ավտոյի տակ չընկնես, այո։ Մի րոպե սպասեք, մի րոպե։ Գումարը վերցրու, գումարը։ Այս մեկից ես կվերցնեմ, դու կանգնացրու։ Շնորհակալություն։ Վերցրու, քոնն ասա։ Ասա ինձ, օրվա ընթացքում ինչքան գումար ես աշխատում։ Մեկ օրում 140,000 աշխատում եմ, մոտավորապես այդքան։ Մոտ $10 գումար ես աշխատում, շատ լավ է։ Լավ, որպեսզի քո շահույթը կանգ չառնի, ասես քանի տարեկան ես դու։ Ես 28 տարեկան եմ։ 28։ 28 տարեկան։ Դե այս տարիքում յուրաքանչյուր օր $10, ամիսը $300։ Իսկ առավոտվա որ ժամից մինչ որ ժամն ես այստեղ լինում։ Առավոտից մինչև գիշեր, քանի փողոցում մեքենա կա, ես այստեղ եմ։ Առանց ինձ ինչ երթևեկություն։ Հասկացա։ Լավ, մի 5 րոպե էլ քեզ օգնեմ, որտեվ հոգնել ես։ Ու ես շարունակեմ ճանապարհորդությունը, լավ։ Շնորհակալ եմ։ Տեսեք ինչ ավտո է գալի։ Դու ավտոն հետևի, ես ստեղ կկանգնացնեմ։ Ինչպես տեսնում եք, մոտոցիկլիստները գումար չեն տալիս։ Ձեզ համար անիմաստ ենք փակուճարը։ Լավ ավտո եկավ, մի րոպե։ Կանգնացեցինք փողոցը, գումարը։ Thank you։ Լավ միտք բոլոր նրանց համար, ովքեր չունեն Հայաստանում աշխատանք։ Վաղը պրոսպեկտից կարելի է սկսել։ Գումարդ վերցրու, ես գնամ։ Անցեք, դուք անվճար եք, անցեք, դուք անվճար եք։ Շատ շնորհակալ եմ։ Այն, որ ճանապարհորդությունների իմ լավագույն ընկերը American Express քարտն է, գիտեն բոլորը։ Բոլորը արդեն նաև տեղյակ են այս քարտի առավելությունների մասին։ Սակայն յուրաքանչյուր օր ես ստանում եմ տասնյակ նամակներ։ Վարդան, ինչպես կարող ենք դառնալ American Express քարտի օգտատեր։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ուղղակի հարկավոր է դիմել Agba Credit Agricole Bank։ Տեղի աշխատակիցները շատ արագ կկազմակերպեն այդ process-ը եւ դուք եւս կունենաք այս քարտը, որի ճանապարհորդելը հրաշալի է։ Բոլորի խորհուրդ եմ տալի, որպեսզի այս քարտը դառնա նաև ձեր ընկերը բոլոր ճանապարհորդությունների ընթացքում։ Ջակարտայում մարդիկ ապրում են փողոցում։ Շարքային ջակարտացին իր կյանքի մեծ մասը հենց փողոցում է անցկացնում։ Նրա մասին պատկերացում կազմելու համար բոլորովին պետք չէ նրա բնակարան այցելել։ Փողոցում արտահայտված են նրանց կենցաղավարության համարյա բոլոր պահերը։ Ամենուր ինչ-որ բան են պատրաստում, ու շուրջ բոլորը մեզ անծանոթ համեմունքների բույրն են։ Այստեղ արդեն պատրաստի բաղադրիչներն են, որոնք կարելի է խառնել ու աղցան ստանալ։
կարելի է պարզապես ուտել բրնձե լապշան կամ տապակած բրնձե խմորից պատրաստված փլիտները կամ նրբերշիկները բրնձե լապշայով փաթաթած վիճակում։ Ես միշտ զարմանում եմ, թե ինչ հանճարեղ բազմազանություն են կարողանում ստանալ ինդոնեզացիները 1-2 բաղադրիչով։ Բրնձե բարակ լապշա, սոուսով ու կանաչիներով համեմված լապշա, համեմունքներով շատ բարակ լապշա։ Եվ դրանք բոլորը շատ տարբերվում են իրարից համերով ու հոտով։ Քայլելով փողոցում անընդհատ տեսնում ես ծնվող մարդկանց։ Մեկը բանջարեղեն է ուտում, մյուսը քաղցրավենիք։ Հենց փողոցում գետնին կարելի է տեսնել սնվող շատ եւ շատ մարդկանց, որ հանգստանում են աշխատանքից հոգնած եւ սուրճ խմում։ Դա ձեզ համար շատ տարօրինակ է, սակայն այսպիսին է այս քաղաքը իր յուրահատուկ կենցաղով։ Ջակարտացիները շատ բարեհամբույր են, սիրով պատասխանում են հարցերին եւ հենց իրենք մոտենում եւ հարցնում են, թե որտեղից եք եւ ինչով կարող են ձեզ օգտակար լինել։ Տարօրինակ մասնագիտություններով Ջակարտան միանշանակ աշխարհում առաջատարներից մեկն է։ Այստեղ փողոցում կարելի է հանդիպել փողոցային մերսողների, մարդկանց, որ աշխատանքից հոգնած ժողովրդին անմիջապես փողոցում կարող են մերսել եւ հանգստացած ուղարկել իրենց գործերին։ Իդեպ հին կենտրոնը բավական հետաքրքիր է, տարբեր մարդիկ են։ Hello. Ողջույն։ How are you? Լավ եմ, շնորհակալություն։ Կասեք, որ կերպարով եք դու։ Այս կերպարը կոչվում է պապադ։ Դա ինդոնեզական Սվայան Աստծո զինվորականի ավանդական կերպարն է։ Այսօր ես այդ կերպարում եմ։ Կասեք, շրջում եմ քաղաքով մեկ հետաքրքիր փաստեր եմ տեսնում, այս կողմից եկող անձնավորությունը եւս բավական հետաքրքիր է, բարև։ Այս տղան այս կերպարով պարզապես ուշադրություն է գրավում դեպի իր փոքրիկ խանութը։ Կարելի է ասել, սա շարժական խանութ է, իսկ այս կերպարը նրա քայլող գովազդը։ Բոլորը ինչ որ այսպիսի կերպարներով շրջում են հին կենտրոնում, Ջակարտայի, մինչ որ ժամն եք այսպես պտտվելու դժվար չի, կարող եմ։ Այո, կարող ես դիպչել, չի մաքրվի։ Դժվար չի այսքան ժամ նման կերպարով քայլել։ Ոչ, դժվար չէ։ Նա ներկայացնում է ոսկե տղայի կերպարը։ Ես զինվորականի կերպարում եմ։ Ամեն մեկս մեր կերպարն ունենք։ Լավ, դուք գնացեք առաջ, չխանգարեմ։ Շնորհակալ եմ շատ։ Ջակարտայի հյուսիսում գտնվող հին քաղաքի կենտրոնը գրավում է թե տեղացիներին եւ թե զբոսաշրջիկներին։ Քաղաքի այս հատվածում պահպանվել են գաղութացման շրջանի ոչ միայն շինությունները, ոճը, այլ նաեւ մթնոլորտը։ Հրապարակը բավականին մեծ է։ Այստեղ են բերում զբոսաշրջային խմբերին հին Ինդոնեզիային ծանոթացնելու համար։ Այստեղ են գալիս նաև Ինդոնեզիայի այլ բնակավայրերից, չէ որ այստեղ ամենուր նկարվող մարդիկ են։ Այստեղ շատ են բացօթյա վաճառքի տաղավարներն ու սրճարանները։ Այստեղ բավականին մարդաշատ է եւ ամենուր աչքի են ընկնում գույնզգույն իրեր։ Ես միայն ուրախ եմ, որ American Express քարտը իմ հեռուստանախագծի գործընկերն է։ Չէ որ ես եւ նկարանումների ժամանակ, եւ նկարանումներից դուրս, եւ Հայաստանում, եւ Հայաստանից բավական հեռու վճարումները կատարում եմ միմիայն American Express քարտով։ Ինչն էլ խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ։ Եթե դեռ այս քարտի օգտատեր չեք, ուրեմն շտապեք զանգարել Agba Credit Agricole Bank եւ շատ արագ դառնալ այս քարտի օգտատեր եւ վճարումները կատարել միմիայն American Express քարտի միջոցով։ Ներողություն, ողջույն, ես hello։ Ողջույն, բարի գալուստ մեր երկիր, որտեղից ես եկել։ Արմենիա։ Հայաստանը ես գիտեմ, Եվրոպայի մուտքն է Հայաստանը, եւ նաեւ մի հրաշալի ֆուտբոլիստի գիտեմ, Մխիթարյանը։ Մխիթարյան։ Այո, Մխիթարյանը։ Հայաստանը ես գիտեմ, բարով եկար։ Կասեք որտեղ ենք հիմա գտնվում։ Արի քայլենք, ես քեզ ցույց կտամ եւ կզրուցենք։ Եթե ուզում ես ճանաչել իմ երկիրը, պետք է այցելես այս հրապարակ։
Այն կառուցվել է 350 տարի առաջ։ Բոլոր շինությունները, որ դու տեսնում ես, իհարկե հետագայում են կառուցվել, բայց տիպիկ հոլանդական պրովինցիայի ոճով են կառուցված։ Ահա այս շինությունը, որ տեսնում ես, հիմա Ջակարտայի պատմական թանգարանի շենքն է, որը սակայն սկզբից հոլանդական առևտրային կազմակերպության գրասենյակն էր, այնուհետև հոլանդական գաղութատիրական ղեկավարության նստավայրը։ Անմիջապես այս շենքը կառուցվել է 1707 թվականին եւ 1710 թվականին հենց այստեղ է անցել գեներալ նահանգապետ Աբրահամ վան Ռիբոկի հանդիսավոր երթմնակալության արարողությունը։ Աբրահամ վան Ռիբոկը այդքան էլ հայտնի չէ։ Դու կարող ես չիմանալ նրան, սակայն հաստատ գիտես նրա հորը, Յան վան Ռիբոկն էր, Հարավային Աֆրիկայում Քեյփթաունի հիմնադիրը։ Տեսնում ես այս շինությունը, սա բանտ է եղել, սա շատ դաժան բանտ էր։ Բոլորը սարսափում էին այստեղ հայտնվել, քանի որ բարձրությունը 1 մետր է, այսինքն բանտարկյալն անգամ կանգնել չի կարող ներսում։ Նա պետք է կքանստած կամ ծուռ կանգնի, պարկելն անհնար էր, քանի որ գետնին ջուր էր, ոտնաթաթը ամբողջովին ջրի մեջ էր։ Մի անգամ բանտարկյալները փորձել են ըմբոստանալ, մոտ 300 հոգի սկսել են միասին հարվածել դռներին, սակայն այդ ըմբոստությունը արդյունք չի տվել, եւ կազմակերպիչներին 3 օր թողել են բանտում առանց սննդի, եւ հետո հրապարակային պատժել են հենց շենքի դիմաց։ Այս մասում Սակայն հետագայում այս բանտը փակվեց։ Մինչև 1913 թվականը այս շենքն օգտագործվել է որպես քաղաքապետարան։ Հետո, երբ 1942 թվականին ճապոնացիները եկան եւ հոլանդացիները հանձնվեցին, նոր կառավարությունը եւս այստեղ էր նստում։ Հետագայում, երբ 1945 թվականին Ինդոնեզիան անկախացավ, այս շենքը կրկին օգտագործվում էր որպես նահանգապետի նստավայր։ Այսինքն, այս շենքը միշտ կառավարիչների նստավայր է եղել։ Մեր երկրի պատմության ամենակարևոր իրադարձությունների մասնակիցը վկան, այն մեր պատմության կարևորագույն մասնիկն է։ Այդ պատճառով էլ 1970 թվականին եւ այս շենքը եւ այս հրապարակը ամրագրվեցին որպես մշակութային արժեք։ Տես, այստեղ գրված է 1974 թվականի մարտի 30-ին մեր թանգարանի հանդիսավոր բացման օրն է։ Այս շենքը դարձավ Ջակարտայի պատմության թանգարանը, իսկ հրապարակը զբոսաշրջիկների սիրած վայրը։ Հիմա դուք կհարցնեք, թե ինչու եմ ես սիրում այս վայրը, չէ՞ որ այստեղ հիմնականում եղել է իմ երկիրը գաղութացրած կառավարիչների նստավայրը։ Ես կասեմ ձեզ, դա իմ պատմությունն է։ Գաղութատերերը այստեղ եկել են 200 տարով, 300 տարով եկել են ու գնացել, սակայն իմ հայրենիքը մնացել է այստեղ։ Նրանք թողել են իրենց հետքը նաև մեր ճարտարապետության վրա, մեր կենցաղի վրա։ Մենք այնպիսին ենք, ինչպիսին կանք նաև այն պատճառով, որ նման պատմություն ենք ունեցել։ Այս շենքը հետո է կառուցվել, սակայն այս վայրը միշտ եղել է ու միշտ Ջակարտան կառավարվել է այս վայրից։ Տեսնում ես ինչքան մարդ կա այստեղ, որովհետև ողջին քաղաքը հիմա այս հրապարակում է։ Սա սիրված վայր է։ Արի, քեզ մեկ ուրիշ բան էլ ցույց տամ։ Տեսնում ես այն շատրվանը, մենք այն կողմ ենք գնում։ Այս շինության տեղում նախկինում եղել է շատրվան, վայր, որտեղից մարդիկ ջուր էին վերցնում։ Այն օգտագործվել է որպես խմելու ջրի աղբյուր մինչև 1952 թվականը։ Այստեղ ջուրը նաև ամբարվում էր, եւ շրջակայքում ապրող բոլոր մարդիկ հենց այստեղից էին ջուր վերցնում։ Սա եզակի մաքուր եւ շատ համեղ ջուր էր։ Դու հասկանում ես, թե ինչ կարևոր է մաքուր ջուրը այսպիսի շոգ քաղաքում, սակայն ջուրն անընդհատ չէր հոսում։ Կային հատուկ օրեր, շաբաթը մեկ, երբ ջուրը բացվում էր եւ բոլորը շտապում էին ջուր տանելու։ Մնացած օրերին աղբյուրը հիմնականում փակ էր կամ ծորում էր շատ բարակ շիթով։ Գնանք այն կողմ։ Այսպիսի լավ մարդիկ են ապրում այստեղ Ջակարտայում, տեսակ ուղղակի անցնում է ինձ համար, եկավ, մոտեցավ, ծանոթացավ եւ սկսեց ներկայացնել ամեն բան կապված այս թաղամասի հետ։ Իդեպ ուզում եմ նշել, որ միայն Ջակարտայում, Ինդոնեզիայի մայրաքաղաքում ապրում է 20 միլիոն մարդ։ Միայն պատկերացրեք, ինչպիսի մեծ քաղաք է։ Ցանկանում եք դուք եւս հայտնվել այստեղ Վիետնամում կամ միգուցե հարևան Թայլանդում կամ միգուցե բացարձակապես այլ մի երկրում, կապ չունի։ Առաջարկում եմ դիմեք իմ տուրիստական գործակալություն, այսինքն Vartan Travel, ավիատոմսեր եւ տուր փաթեթներ մեկ վայրում։ Հասցեն Մաշտոցի 45։ Իմ ճանապարհորդելու մեծ փորձը օգնի ճիշտ կազմակերպել նաեւ ձեր ճանապարհորդությունը։
2 ժամից պատրաստ եմ այսօրվա իմ թվով 3-րդ թռիչքին, որը տևելու է 7 ժամ։ Միայն պատկերացրեք, ողջ օրը օդում։ Բայց սա իմ աշխատանքն է եւ ես սիրում եմ այն։ Եվ այս պահին ուժ է ինձ տալիս եւ էներգիա բնականաբար Royal Armenia 3-1-ում լուծվող սուրճի տեսականուց մեկը, որը հենց հիմա այստեղ օդանավակայանում վայելելու եմ ու շտապ դեպի օդանավ։ Այստեղ Հանոյում որևէ իր գնելու համար հարկավոր է գնալ անհրաժեշտ փողոց։ Օրինակ, եթե դուք ցանկանում եք գնել կոշիկ, պետք է գնաք մի փողոց, որտեղ վաճառում են միմիայն կոշիկ։ Սակայն ես այս պահին գտնվում եմ մի փողոցում, մի վայրում, որտեղ շատ հետաքրքիր ապրանքներ են վաճառում։ Այստեղ վիետնամցիք հավատում են, որ այս աշխարհի բնակիչները ունեն հնարավորություն ինչ որ ցանկանան ուղարկելու այն աշխարհ հարազատներին եւ բարեկամներին, որոնք վաղուց մահացել են։ Ուստի հենց դրա համար այստեղ վաճառում են մի շարք ապրանքներ, որոնք մարդիկ գնում են, տանում տաճար, վառում են եւ իրենց իսկ պատկերացմամբ այդ ապրանք նրանք այդ կերպ ուղարկում են դեպի այն աշխարհ։ Սա մեր այս եթերաշրջանի վերջին հաղորդումն է։ Եվ քանի որ այս եթերաշրջանը տարօրինակ սովորությունների մասին շատ էր պատմում, թույլ տվեք եթերաշրջանի ավարտին ձեզ ներկայացնել եւս մեկ տարօրինակ սովորույթ։ Դրա համար մենք կարճ ժամանակով կուղևորվենք Վիետնամ։ Այս երկրի մայրաքաղաքում այս տարօրինակ փողոցում վաճառվում է ամեն ինչ, սակայն երբեք չեք կարող գուշակել, թե ինչի համար է այս ամենը։ Այն ամենը, ինչ մեզ պետք է գալիս կյանքում, այն ամենը, ինչ զարդարում է մեր կյանքը եւ այն ամենը, ինչ մենք օգտագործում կամ երազում ենք ձեռք բերել, այստեղ այդ ամենը վաճառվում է, սակայն ոչ օգտագործելու, զարդարելու կամ կրելու համար։ Դե տեսեք ինչեր են վաճառում։ Այս կողմում վերնաշապիկ, այստեղ նույնիսկ լողազգեստ են վաճառում։ Այսինքն եթե բարեկամներից մեկը մահացել է եւ այնտեղ այն աշխարհում իրեն լողազգեստ է պետք, ոչ մի խնդիր։ Գալի գնում են այստեղից, տանում են տաճար, վառում են եւ վերջ լողազգեստը հասավ տեղ։ Նույնիսկ այստեղ ծաղիկներ են վաճառում, վարդեր, որոնք կարող եք եւս վառել, ուղարկել այն աշխարհ։ Պայուսակներ, ինչպես տեսնում եք, խնդրեմ, այսպիսի պայուսակներ։ Գիտեք, այս ամենին իհարկե շատ լուրջ վերաբերվել չեմ կարող, որտեվ ես ինքս նման փաստերի չեմ հավատում, բայց իհարկե չհարգել տեղի բնակիչների մտածելակերպը ես եւս իրավունք չունեմ։ Ուստի եթե իրենք կարծում են, որ այդպես է, ուրեմն եթե ես Վիետնամում եմ, պետք է համաձայնեմ նրանց հետ։ Այս կողմում արդեն գումար են վաճառում, որը եւս կարող եք ուղարկել դեպի երկինք վառելով։ Ահա։ Ասեք ինձ խնդրում եմ, իսկապես հավատում եք, որ եթե այս գումարը վառենք, այն հասնելու է դեպի այն աշխարհ։ Այո, իհարկե հավատում ենք։ Դուք կարող եք ավելի շատ գումար ուղարկել եւ կարող եք ուրիշ արժույթ էլ ուղարկել, եթե մեր դոնգը չեք ուզում։ Շատ զբոսաշրջիկներ բողոքում են, թե ինչու ենք միայն մեր դրամը վաճառում։ Մենք էլ որոշեցինք այլ դրամներ էլ վաճառել։ Կարող եք ձեր հարազատին այն աշխարհ դոլար ուղարկել կամ եվրո։ Ես հասկանում եմ, որ նա կարող է երբեք մեր փողը չի էլ տեսել։ Դուք զարմանում եք, բայց դա սովորույթ է։ Դա մեր հավատքի մի մասն է եւ մենք դրան հավատում ենք։ Այստեղ նույնիսկ եթե տեսնում եք արհեստական իհարկե ոսկի էլ կա։ Գիտեք ինչի չեմ հասկանում։ Օրինակ, եթե նույնիսկ պատկերացնենք, որ գումարը հասնում է այնտեղ, այլ աշխարհ, բայց այնտեղ այս գումարը ինչի է հարկավոր, կասեք։ Ոչ ես եմ այնտեղ եղել, ոչ դուք։ Մենք հաստատ չենք կարող դա իմանալ։ Բայց եթե մենք այստեղ վաճառում ենք ամեն ինչ, նվերներ, հագուստ, զարդեր, եթե մեկը դա գնում եւ ուղարկում է իր հարազատին, նշանակում է այնտեղ կա այս ամենը, եւ նվերները, եւ զարդերը, եւ հագուստը։ Դե եթե կա այս ամենը, ուրեմն այս ամենը հնարավոր է այնտեղ եւս գնել եւ վաճառել։ Իսկ ինչով դա անեն, եթե նրանք փող չունեն։ Դե ուրեմն նրանց պետք է փող ուղարկել։ Դա տրամաբանական է։ Լավ, դե ինձ մնում է միայն
Համաձայնել այս կնոջ հետ։ Հիմա կգնեմ այս ամենը, կգնամ տաճար ու կվառեմ։ Ինչ արժի։ Դա արժի 20,000 դոնգ։ $1 այս ամենը գնելու համար։ Շատ լավ։ Սա ձեզ Շնորհակալ եմ։ 20,000 $1։ Ես շտապեմ դեպի տաճար։ Ես արդեն տաճարում եմ։ Սա այս բանը դնեմ այս կողմ։ Ինչ է հարկավոր նախ եւ առաջ անել։ Վերցնել այս փայտիկներից մեկը, վառել։ Ահա։ Հետո այն տեղադրել այս կողմում։ Երկու ձեռքը միացնել իրար, մի պա աղոթել, որից հետո այն ամենը, ինչ ցանկանում եք վառել, պետք է տեղափոխել դեպի այստեղի վառարան։ Սակայն պետք է ասեմ, որ ամեն օր չէ, որ այս ամենը վառվում է։ Յուրաքանչյուր մարդ, ով ցանկանում է, բերում է այս իրերը, տեղադրում է վառարանի մեջ եւ ամսվա ընթացքում միայն 2 անգամ են այս վառարանը վառում, որից հետո էլ վիետնամցիների պատկերացմամբ այն ամենը, ինչ վառվեց, գնում է դեպի այն աշխարհ։ Կամ այս կողմ այս ամենը եւս տեղադրեմ այստեղ։ Ահա։ Այս ընթացքում թարգմանիչը ինձ ասաց, որ ինձ թույլ են տալիս այս պահին վառել այս ամենը։ Այսինքն, քանի որ ես մի քանի օր եմ ընդամենը գտնվելու այստեղ եւ հեռանալու եմ երկրից, ուստի ինձ թույլ տվեցին ինքնուրույն վառել այս ամենը։ Ահա եւ վերջ։ Ես վառվեցի հենց այնպես, ինչպես իրական վիետնամցի։